Ես ներկայացնում եմ Երևանի Զարդարվեստի արվեստագիտական ուսումնարանը, գտնվում է Հրաչյա Ներսյան 3-5 կենտրոնում, այսինքն Ռայկոմում։ Իրենից ներկայացնում է 8 մասնագիտություն, մասնագիտություններն են գեղանկարչություն և քանդակագործություն, ոսկերչություն, գոբելենագործություն, գեղարվեստական ձևավորման աշխատանքներ և դիզայն, տրանսպորտային միջոցներ, շահագործում և նորոգում և վարսավիրական արվեստ զարդային դիմահարդարում։ Ամեն ինչը այստեղ ինչը գտնվում են, կատարվել են ձեռքերի միջոցով, մեր ուսանողների աշխատանքներն են։ Ուսումը տևում է 3 տարի, որի ավարտելուց հետո ստանում են 12-ի ատեստատ և եռալեզու դիպլոմ՝ հայերեն, անգլերեն և ռուսերեն տարբերակներով։ Ընդունելությունը լինում է 9-րդ դասարանից հետո անվճար 9-ի ատեստատով։